Մենք անցյալ դարի սկզբին կորցրեցինք Արևմտյան Հայաստանը և կորցրեցինք 1.5 միլիոն մարդ։ Շատ տխուր երգեր գրեցինք, հուզիչ գրքեր գրեցինք ու շարունակեցինք գնալ առաջ։ 88 թվին տեղի ունեցավ հրաշք։ Մի սերունդ աճեց, որը մեջը ուներ հպարտություն, գիտելիքներ և արդեն նույնիսկ խորհրդային միության սահմաններ իրան փոքր էին թվում։ Նա ուզում էր անկախ պետություն, ուզում էր օգնել իր արցախցի եղբայրներին և քույրերին վերամիավորվեն իրենց հետ, և այն ինչ որ թվում էր անհնարին կատարվեց։ Մեզանից մի քանի անգամ ավելի ուժեղ, ավելի հզոր Ադրբեջանը խայտառակ պարտություն կրեց այդ պատերազմում։ Հիմա մեր դարի սկիզբն է, մենք կրեցինք խայտառակ պարտություն։ Հիմա էլ մենք կորցրեցինք Արցախի մի զգալի մասը և առջևում է Հայաստանի մեծ ու մեծ հատվածներ։ Հիմա ինչ համակերպելու ենք դրա հետ։ Ըստ որում ես ձեզ ասեմ, ես պատմաբանները կարող ինձ մեղադրեն, ես համոզված եմ, որ եթե 15 թվին, եթե դարի սկզբին ավելի խելոք մարդիկ ղեկավարեին մեր ժողովրդին, մենք այդ կորուստը չենք ունենա։ Միշտ մարդկանցից է կախված, չկա պատմական անհրաժեշտություն հողկործնելու, միայն մարդկանցից է կախված։ Հիմա սա է նստած այստեղ։ Ես կարող եմ մեր հասարակությանը մեղադրեմ տարբեր բաներում, նախկին իշխանություններին մեղադրեմ, բայց այդ մարդու որոշումներից էր կախված, որ մենք պարտվեցինք, և այդ որոշումները շարունակվելիս էլի շարունակելու ենք պարտվել։ Ես զարմանում եմ, որ բոլորի մոտ այդ ներքին բնազդը, հայրենիքի բնազդ ասեմ, չկա, որ վախենան, գիշերը չքնեն, որտեղ բնազդով հասկանան, որ մենք կորցնելու ենք։ Անմիջապես դեռ պատերազմի կեսին պետք է մենք ոտքի բարձրանայինք, բայց փակել էին բոլոր լրատվական միջոցները, խեղճ ժողովուրդը չէր իմանում, որ մենք պարտվում ենք, խեղճ ժողովուրդը ոչ մի բան չէր իմանում, փակել էին բոլոր լրատվական միջոցները, դեռ կեսից պետք էր ոտքի կանգնել, կեսից պիտի բանակը իշխանությունը վերտներ իր ձեռքը, ինչու բանակը դա չարեց։ Չէ, դավաճաններ չեն, ուղղակի շատ օրինապաշտ զինվորականներ են։ Եվ երբ որ մենք սկսեցինք մեր պայքարը Նիկոլ Փաշինյանի դեմ, Գեղան Մանուկյանը ճիշտ էր ասում, զրոյից սկսվեց այդ պայքարը, հիմա տասնյակ հազարավոր մարդիկ են ներգրաված այդտեղ, համարյա բոլոր ինստիտուտները չեն ընդունում Նիկոլ Փաշինյանին։ Այդ պայքարի ժամանակ մենք ստացանք մի անսպասելի առավելություն, երբ որ փետրվարի 25-ին բանակը չմիացավ շարժմանը, բայց բանակը հայտարարեց, որ Հայաստանի սպառնալիքը, անվտանգության սպառնալիքը, դա Նիկոլ Փաշինյանն է, որը պետք է գնա։ Եվ քանի որ շտաբի պետը Օնիկներ Գասպարյան, Նիկոլին սկսեց թվալ, որ եթե ինքը Օնիկին հանի, ամեն ինչ լավ կլինի։ Եվ պայքարը գնաց այդ ուղությամբ։ Իրեն չէր հաջողվի, եթե այս Արմեն Սարգսյանը չորժանդակեր իրեն։ Պասոր են դա կատարվեց միայն և միայն մի պատճառով։ Ոչ թե ժողովուրդը իրան օժանդակեց, ոչ թե ուրիշ կառույցները օժանդակեցին, օժանդակեց ևս նորից մի մարդ, որը չեմ իմանում ոնց հայտնվել էր նախագահ դարձել։ Ոնց պահեց իրեն բանակը։ Բանակը իրեն պահեց օրինապաշտ, ես այդպես ինձ չէի պահի։ Երեկվա մեր այս բանից հետո, երբ որ մենք վերսեցինք Դեմիրճյան փողոցը, և երբ որ այդ հրամանը լիներ, ես Օնիկի տեղը լինեի, կձերբակալ էի Նիկոլ Փաշինյանը։ Ինքը չգնաց այդ քայլին,
բայց պարզվեց, որ Նիկոլ Փաշինյանը դեռ չի հաղթել, որտեվ բանակը նորից ասեց, ճիշտ է, Օնիկը դուրս է գալիս, բայց մենք մնում ենք նույն կարծիքին, մեր երկրի վտանգը դա Նիկոլ Փաշինյանն է, եւ դա հայտարարվեց բանակի կողմից, դա հայտարարեցին, ինչ կամ գեմ, մեկին եմ կարտացել, կորպուսի հրավանատարը։ Հիմա ինչ է սպասում բանակին։ Նախ եւ առաջ ինչ է ուզում Նիկոլ Փաշինյանը։ Ինքը կուզենա այդ բոլոր ստորագրողները, որոնք փետրվարի 25-ին ստորագրել էին, բոլորին դուրս հանի։ Բանակը նորից ջարդի։ Մենք նորից նոր պատերազմի առջև ենք կանգնած։ Հիշեք այդ բանը։ Ինքը մեկ բանակը ջարդեց այն պատերազմից առաջ, հիմա էլ ուզում է ջարդել։ Կհաջողվի իրեն։ Դա կախված է եւ մեզանից, եւ կախված է նրանից, թե զինվորականությունը ինչքան երկար կշարունակի ենթարկվել տարբեր անօրինական հրամաններին։ Ես կոչ եմ անում, որ չենթարկվեն։ Ինձ իրավական, ես ինքս օրինապաշտ մարդ եմ։ Եթե օրենքները խախտում եմ մեքենա քշելուց, երբեմն արագ եմ քշում։ Բայց ես գտնում եմ, որ կան հարցեր, որոնք որ օրենքից էլ բարձր են կանգնած։ Եթե դու զգում ես, որ հայրենիքդ վտանգի առջև է կանգնած, եւ կորցնում ենք հայրենիքը, այդ դեպքում պիտի անես այն, ինչ որ թելադրում է իրավիճակը։ Եվ ամբողջ համաշխարհային պատերազմը, ամբողջ համաշխարհային պատմությունը դա է ցույց տալիս։ Իրավիճակից ելնելով պետք է անես, երբ որ դեմը դրած է հայրենիքի ապագան։ Մենք սկսեցինք, երբ որ բանակը դեռ կողնորոշված չէր։ Բանակը կողնորոշվեց, դա մեզ մեծ ուժ տվեց։ Մենք շարունակելու ենք մեր պայքարը, չկա Օնիկ Գասպարյանը, ավելի շուտ ինչ որ իրավական հարցեր են, որը ես չեմ էլ ուզում խորանամ այդ իրավական հարցերի հետ, բայց մենք նույն ձևի շարունակելու ենք այս պայքարը։ Իմացեք, որ ամեն մի հետ կանգնողը ինքը ոչ թե շարժմանն է դավաճանում, ինքը դավաճանում է հայրենիքը, սա շարժման հարցը չի։ Շարժման մեջ հավաքված են ինչ-որ կուսակցություններ, բազմաթիվ մարդիկ կան, որ այդ շարժումը չեն ընդունում, իրանց գործն է, ճիշտ են անում կամ սխալ են անում, բայց ես նորից ասում եմ, արթնացրեք ձեր բնազդը, սրանից պետք է ազատվենք ամեն գնով, չի կարելի թողնել սրա իշխանությունը։ Եվ մենք մեր գործընկերներով նույն ձևի շարունակելու ենք։ Մի օր կլինենք 10 հոգի, մյուս օրը կլինենք 100 հազար հոգի, բայց մի օր էլ կլինենք 2 միլիոն հոգի, եւ հարցը կլինի վերջացած։ Բանակը նորից շարունակում է կանգնել իր դիրքերի վրա։ Դա մար մեր այն կոչը, ազգ բանակ, հաղթանակ, նույն ուժի մեջ է։ Եվ ես ցանկանում եմ, մի մասին ճանաչում եմ գեներալների, մի մասին չեմ ճանաչում, շատ պարկեշտ, շատ լավ զինվորականներ են, ես կոչ եմ իրանց անում, ամուր մնան, իմանան, որ իրանց անձնական հարցը չի լուծվում, այլ լուծվում է Հայաստանի հարցը, այնպես որ ազգ, բանակ, հաղթանակ, ազգ, բանակ, հաղթանակ։